Na padrasztamati imam usnutaka, na padrasztamati imen kelosh taka, mtela, na mtela avanti zhiroi taka, imen kelosh kotaka, sutem khosum, karam khntrem zhiroi nerkalini. Zhironov e, vor inz angum eik, vor vstayetsdi, vor zer tghamartkants het ele mayrike parkum. Ինքը իմ մեքենայի սարկոնն է, մեքենաս էր սարկում։ Մենք մի օր գնում ենք մի տեղ հաց ուտելու, դե մոտիկ ենք, միշտ գումար չի վերցրել, մի խոսքով գնում ենք, մայրս ասում է, ես էլ գամ, կներկայանամ քեզ որպես հորեղբոր աղջիկ։ Ես տանում եմ, այո, մայրիկս, ես տանում եմ, ասում եմ, մի քանի օր հետո մեր տաքսի սերվիսը զանգում են, ասում են, գիտես ինչ, Արուսիկ, մամայի տարենք առինչ Հույրանոցը։ Ես գնում եմ մեր տաքսի սերվիսով առինչ Հույրանոցը, ու իրան տեսնում եմ ավանցի ժիրոին ու մորս մյուս սենյակում, դուռը բացում եմ, ես անձամբ եմ տեսնում, անձամբ։